Սիրելի հայրենակիցներ, հայտարարությունը ձևակերպեմ անպատասխանատվություն և առհամարակ։ Այսօր մի աննախադեպ բան եղավ։ Փաշինյանի ընտանեկան թերթը, որը հասկանալի է, որ մյուս լրատվամիջոցների նման չի, Փաշինյանի ընտանեկան թերթն է, առավել տեղեկացված հավաստի աղբյուրներով, հրապարակումը մի լուր, թե ֆրանսիական լրատվամիջոցները հայտնել են, որ Հայաստան-Ֆրանսիա համաձայնություն են կնքել հետախուզական տվյալներ փոխանակելու ու հատկապես Հայաստանը ֆրանսիական կողմին փոխանցելու է Վրաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի, Իրանի, Ռուսաստանի մասին հետախուզական տվյալներ։ Սեփական երկրի անվտանգության նկատմամբ ավելի մեծ անպատասխանատվություն դժվար է գտնել։ Հետո հասկացել են կամ պետք էր մի քանի ժամով, լուրը արդեն ջնջված է, բայց լուրը արդեն վանդակից դուրս է թռչել։ Այս օրերին արհամարանքի փայլատակում էր արդեն Փաշինյանի կողմից սեփական ժողովրդի նկատմամբ։ Դեռ արհամարանքան քաղաքավարություն, որ կեպիով տիկին քաղաքապետ, Փարիզի քաղաքապետին բարևեացում, ջահանդամ է հետ իր պրոբլեմն է, բայց սեփական ժողովրդի դասակարգելով արտագնա աշխատանքի մեկնողներին որոշելով թույլ տալ ասֆալտի վրով քայլել թե չքայլել, որոշելով ճանապարհի վրայով քայլել թե չքայլել, լոկ կարող է իրեն թույլ տալ մեկը, որ արհամարում է սեփական ժողովրդին, որը օշկնում միտքը նույն սեփական ժողովրդից հարկերելու մեջ է, մաթապտալն է սեփական ժողովրդի նկատմամբ։ Այստեղ այս ամբյոնից մեր անգամ խոսել ամբողջ կյանքը արտագնա աշխատանքի մեկնածը, որ առաջին պաշտոնը եղել է 18 թվականին իշխանափոխությունից հետո, որ հիմա մարզպետադարը մաթաթապտալիս սեփական ժողովրդի նկատմամբ։ Այդ խտրական արհամարհելի արտահայտությունները, որ հատկապես Մարտունի, Գեղարքունիքի տարածաշրջանի մեր հայրենակիցները, որոնք ոչ թե լավորից են, որ մեկնում են հայրենիքից ամիսներով կտրված ընտանիքներից, իրենց հող ու ջրից, որ ընտանիք պահելու համար 2 կոպեկ փող վաստակեն, սկսում է դասակարգել, դուք իրավունք չունեք։ Այդ մարդիկ, որ զավակ են ունենում, այդ մարդիկ, որ զավակ են ուղարկում հայոց բանակ ծառայելու, բայց իրավունքը, այդ պարտականությունը մարդկանց ամեն ռոպե կեղեքելու մոլուցկով, ամեն օր նոր շերտեր իրար ավելացնելով, այսօր Գեղարքունիքն է, վաղը մեկ ուրիշը կլնի, վաղը մեկ ուրիշը կլնի, վաղը շնչելու համար արդեն հարկ սահմանեն, որովհետև գիտեք իրենք ասֆալտ են ավարտել։